հասակել Ulisses-ի ֆուտբոլիստները կհետևի փոխանցում Տուգանային հրապարակ եւ փորձեն հիմա օթային պայքար մղել Միկայի կենտրոնական պաշտպանների եւ Տուգանային հրապարակում հավաքած ֆուտբոլիստների դեմ։ Վատ փոխանցում չէր հարված եւ գոլ։ Շատ լավ խաղարկեցին Միկայի ֆուտբոլիստները, ամեն ինչը սկսվեց նրանից, որ Լիե Պատոն Տուգանայինից շատ քողարկված փոխանցում կատարեց, այնուհետև հետևեց երկրորդ փոխանցումը եւ Գեգամ Հարությունյանը հանդիպման 16-րդ րոպեին բացում է հաշիվը, ամեն ինչը շատ լավ խաղարկեցին հյուրերը եւ հիմա Միկան պետք է փորձի հավասարեցնել խաղի հաշիվը, տեսեք կրկնապատկերը եւ